Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel 2023 թվականի հունվարի 21-ին Նելին առաջին անգամ տեսավ եւ իր տանը հյուրընկալեց ամուսնու հերու հարազատներին Գարեգինին ու Անժելային։ Սյունիքի մարզից Տավուշի մարզ տեղափոխված զույգի ընտանիքում ծնվեց իրենց առաջնեկը, որի հետագա ճակատագրի համար անհանգստացած է Նելին։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Գարեգինն ու Անժելան կպատմեն, թե ինչու են նրանցից երես թեքել իրենց հարազատները, ինչ դատավճիր է սպասվում նորածնի հորը եւ ինչ կապ ունի այս պատմության հետ Նելին։ Անսպասելի հյուրեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Անսպասելի հյուրերի խնդիրները Նելիի Առորիայի նոր խնդիրների մի մասն է կազմում։ Նելի Նասիբյանն է եկել այդ մասին պատմելու։ Բարի երեկո, համեցեք դիտի։ Ծննդյան տարեդարձին փաստորեն ձեր տղայի հյուրեր ունեիք, ամուսնու հարազատներն էին, անսպասելի հյուրեր։ Հունվարի 23-ին իմ բալիկի 11 տարին պետք է լրանար, ունեմ մինուճար բալիկ, որը որ ես ունեմ փոքրիկ կարի արտադրամաս, ինտերնետում գրանցված, որ կա Նասիբյանների անվան փոքրիկ կարի արտադրություն։ Մի քանի ամիս առաջ ինտերնետից օգտվելով Գարեգինի կինը Անժելան հասկանում է, որ Նելի Նասիբյանը երևի իրանց ազգական բարեկամ է, որը որ բոլոր բարեկամները ինձ ընկերներ են, ինձ պատահաբար զանգում է Գարեգինը ներկայանալով ամուսնուս հորեղբոր աղջկա տղա, ցանկանում է արտավազդի հետ ծանոթանալ, խոսել, որպես իր քերի։ Ծանոթ չեն եղել մինչև։ Իրանք ծանոթ են եղել, ես չեմ ծանոթել, ես 12 տարի Գորիսի հարսեմ, բայց ես իր բարեկամների հետ այդքան առնչություն չեմ ունեցել, որովհետև իրանք բնավորությունով մի քիչ բարդ մարդիկ են։ Ես շփվեցի, տեսա, որ իրանք ասենք այն ձևի մարդկային տեսանկյուն չունեն, որի հետ ես կարամ իրանց հետ առօրյա կյանքում շփվել։ Զանգեց, ծանոթացանք, ներկայացավ, որ իմ տալի տղանա, շատ ուրախացա, որ կա բարեկամ, որը որ ցանկանում է իմ ընտանիքի հետ շփվել, շատ սիրով ընդունեցի, բա ուզում ենք հյուր կանք, իմանալով, որ իմ բալիկի ծննդյան օրնա, մենք գրկաբաց ընդունեցինք, ինչ ճիշտնա ճիշտը, մենք մեքենա ունինք Ժիգուլի, խնդրեցին, որ մենք կանք իրանց մեր մեքենայով տանենք, որովհետեւ իրանք աշտարակից ոնց որ այս կողմերում են, իրանք մի խղճուկ դոմիկի մեջ մեծահարուստի մոտ անասնապահությամբ էին զբաղվում, որին որ ես տեղակ չէի, մոտիկացա, նոր հասկացա, որ իրենք նկատի ունեք Գարեգինը եւ նրա կինը Անժելան։ Մենք ասենք իրենք խնդրել են աշտարակից, որ մեքենայով դուք գաք իրանց կողմից։ Մենք կողպից եկել ենք իրանց մեզ տարել հյուր, որ իմ տղայի ծննդյան օրը մասնակցեն։ Հունվարի 21-ին մենք իրանց տեղափոխել ենք Նոյեմբերյան կողպյուղ,
Այն վաղ արդեն որ ծանոթացա Անժելան արդեն հղի էր ծննդատեղ։ Ծննդյան հյուրերը մինչև օրս ձեր տանն են, բայց ինչու՞։ Այո, մեր տանն են, որովհետև 23-ին ծնունդը տոնեցինք, դրա հետ մեկտեղ Անժելայի հոր կուրներ իրանց հետ եկել, մի քանի օր մնացին մեզ մոտ առած ձյուն տեղած, Անժելան պետք է ասենք մինչև փետրվարի 10-ը ծննդաբերեր, քանի որ ձյուն տեղած անսպասելի, ես մեղքս եկավ, որ նման վիճակում հղին ճանապարեմ, ընդվորում իրանք դոմիկում էին ապրում կրիսների կոպիտ ասած բնակության վայրեր իրանց տեղը, մեղքս գալով ես էլ ունենալով շատ խնդիրներ, չուզեցա, որ ասենք իրան այդ վիճակով ուղարկեմ մանավանդ 18 տարեկան մայրիկին, ապագա մայրիկին։ Պատճառը, որ նրանք ձեզ հետ են շարունակում մնալ, ձեր մեծահոգությունն է։ Այո, ընդամենը դա։ Ու պատահաբար ասավ քերեկին, ես ինչ որ խնդիրներ ունեմ, վախիցս տեղափոխեցի Նոյեմբերյանի ծննդատուն, որը որ հիվանդանոցը հայրիկիս հորեղպորտղի անվանա, Նասիբյանների անվան հիվանդանոցա, ինձ բոլորն են ճանաչում, հարգում, սիրված մարդ եմ տարածաշրջանում, անկոչյուրի պես տարա մեր հարսիկին ծննդաբերության, հրաշքով իր կյանքը փրկեցինք, որը որ եթե իմ մոտ չեր ելել, հնարավոր էր Անժելայի կյանքին կյանքը վտանգված լիներ, ունեցանք փոքրիկ 2 կիլո 700 գրամանոց տղա, որի անունը դրել ենք Արթուր, իմ ամուսնու անունով կոչեցին, որ ասենք աչքը լույս լինի ձեր, շնորհակալություն ձեզ, ու դենց ասենք 17 օրական է մեր Արթուրիկը, սիրով ես փայփայում պահում եմ, իր շնորհիվ իմ կարի արտադրությունը դադարեցրել եմ, չեմ գնում աշխատանքի, մարդիկ գիտեն, ես երեխա ունեմ, ինձ են ասում շնորհավոր ձեր բարձը, բայց արի ուտես դա իմ բալիկը չի, սիրով պահում եմ փոքրիկին, ու ես մի հատ խնդրանք ունիմ դահլիճից, որը որ ես էլ շատ խնդիրներ ունիմ, խնդիրա շատ եմ, եկեք խնդիրները սկզբից հասկանանք, Գարեգին Մնացականյանին փոքրիկ Արթուրի հորը տաղավար հրավիրելով, նա ևս այստեղ է, դիմավորենք նրան։ Բարի երեկո Գարեգին, համեցեք, նստեք։ Նախ ուզում եմ հասկանալ ձեր պատմությունը, ինչպես եք ծանոթացել Անժելայի հետ, ով է ձեր Անժելայի հոր քույրի փես է մեր մոտ էր աշխատում, ընկերոջս մոտ, տան տարակ իրաստուն, տանը տեսա, ծանոթացա, տենց էլ կապայց հետ հեռախոսակապայի, մի երեկ ամիս կապայի, հետո գնաց պատերազմական շրջան, 44 օրա պատերազմ, նեղից եկա, զանգեց ասեց, արի փախնեք միասին, ասեց չեմ կարող գամ, ասեց ավտո ուղարկի, ես գալիս եմ, ավտոն ուղարկեց, ինքը նստեց, եկավ Գորից։ Գարեգին, դուք քանի տարեկան եք? 33։ Այն անձնավորությունը, որ ձեզ առաջարկություն է արել իրեն փախցնել, քանի տարեկան է? 15։ 15։ Բա դուք չեք մտածել, որ անչափահասի եք փախցնում։ Իմացել եմ, բայց իրան հերը զաստավիտով ուզում էր ուրիշի հետ նշան դնել, դրա համար։ Մի վարկյան։ Դրա համար եք փախել։ Դուք 35 տարեկան եք, 33, փախցրել եք 15 տարեկան անչափահաս երեխայի, ինչքան էլ ինքը ձեզ խնդրեր, ուզեր փախցնել, դուք չէիք մտածում, որ դուք անչափահասի առևանգում ա դա։ Բավականական գործ, հարուցված գործ կա։ Շնորհակալ եմ, վերջացա իրա։ Ինչպես, այսինքն գործ կա։ Այո, Անժելայի հարազատները ստորագրությանով բրձել եմ, ընկերոջս համար էլի աղջիկ եք փախցրել, այս ստորագրության տակ եմ ել։ Ես ուեմ հասկանամ, ինչ ասել ստորագրության բրձելը, այսինքն դատավճիռ ա եղել, վերջնական… Դատավճիռը կայացել էր, 8 տարի են տվել, պատերազմականս հաշվել են, 2 տարի պայմանական են տվել։ 2 տարի պայմանական են տվել, հասկացա։ Ձեզ համար ընդունելի է անչափահասի հետ հարաբերությունները, Գարեգին։ Ոչ։ Ընդունելի, բայց շարունակելի է։ Այսինքն շարունակվում եմ, մի րոպե, ես ուեմ հասկանամ, այսինքն 15 տարեկան աղջկա հետ դուք դեռևս շարունակում եք։ Արդեն չափահաս է։ Արդեն չափահաս է, 18 տարեկան է ինքը, ու ունի երեխա, նորածնում է։ Բայց այստեղ խնդիրը նրանում է, թե որն է ավելի վատ, այն որ փախցրել է, թե եթե հավատանք ձեր խոսքերին, որ ընտանիքը ցանկանում էր 15 տարեկան աղջկան ամուսնացնել մեկ այլ մարդու հետ, այսինքն նույն իրենք ծնողները չէին գիտակցում, որ 15 տարեկան աղջիկը ամուսնության ենթակա չէ։ Իդեպ է տղան քանի տարեկան է եղել, գիտեք Գարեգին։
30 տարեկան էլ է թե։ Այդ վարքյան, մի հատ պետք է հասկանալ, իսկապես կա նման տեխնացու, թե սա Գարեգինի հորինվածքն է, որպեսզի արդարացնի ինչ որ։ Իր աղջիկն այս զանգեպատերազմական շրջանի համարին ասեց, հերոս ուզում ես աստավիտով ինձ ուրիշ հետ նշան դնի, դրա համար ուզում եմ փախնեմ քո հետ։ Եկեք այդ ամենը առաջին դեմքով փորձենք հասկանալ, Անժելա Օհանյանը Գարեգինի կինն էլ է այստեղ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես է եղել այդ խոսակցությունը ձեր տանը, որ 15-ում ձեզ ամուսնացնում են կամ ձեր ընտրյալի կամ նրանց ընտրյալի հետ։ Դե հայրիկս էր որոշել, որ ինձ նշանն էր, բայց ես չեմ ուզում։ Ես այդ տղուն չեմ ուզում։ Ես իրա չեմ ուզում իմ կյանքը կապեի։ Ես որոշել էի, որ Գարեգինի հետ կյանքս կապեի։ Նա քանի տարեկան էր։ 34 տարեկաների։ Ավելի մեծ, քան Գարեգինը։ Ինչու էին այդքան շտապում ձեզ տանից ճանապարելու։ Ինչա որ ես Գարեգինի հետ էի խոսում, իրանք չեն ցանկանում, որ Գարեգինի հետ ես ամուսնանայի։ Լուծումը Գարեգինի հետ չլինելու, ավելի մեծ տարիքով մարդու հետ ամուսնանալն է։ Ոչ թե ձեր կրթությունը, ոչ թե ձեզ արհեստի տալը, ոչ թե մասնագիտացնելը, այլ Գարեգինը թող չլինի, բայց ավելի մեծը լինի։ Լավ, աղջկան հարցը տանք, հա, դուք ձեր հասակակիցներին տեսնում եք, ովքեր սովորում են, ձգտում են ինչ-որ ուսում ստանային, կլինի բարձրագույն, կլինի միջնակարգ, դուք նման ձգտում, նման հետաքրքրություն, բացի տղամարդ ունենալուց չեք ունեցել։ Մենք որոշել էինք, որ ես դպրոցս վերջացնեմ, ինչ-որ մի բան սովորեմ։ Մենք որոշել էինք։ Ինչ էիք ուզում սովորել։ Դե մի մասնագիտություն ուզենայի սովորեի։ Օրինակի համար, ինչ էիք ուզում դառնալ։ Տորթեի բաժին էի ես որոշել, որ սովորեի։ Հետո մենք ցանկություն տվեինք, իրանք չառաջարկեցին, ասացին ոչ, չի լինելու։ Դուք միակ երեխան եք ձեր տան։ Չէ։ Ինձանից փոքրն էլ կա։ Ահա, նրան հուսով եմ դեռ չեն ամուսնացրել։ Չէ։ Լավ, այս դեպքում տեսեք, դուք հետաքրքիր բան ասացիք, ասացիք ըստ էության, որպեսզի դուք ձեր այսօր ձեր կողքը նստած անձնավորության հետ չամուսնացնելու համար նրանք ձեր համար այլ ընտրալ են, այլ ընտրալ կթան։ Հիմա ուզում հասկանամ, դա ունի նախապատմություն։ Ինչու իրան Գարեգինին չէին ուզում, չէին սիրում։ Իրանք ասում են, որ Գարեգինը մարդասպանա։ Չէ, որտեղից այդ ինֆորմացիան։ Իրանք այսինքն շփվել են Գարեգինի հետ։ Տվյալ մարդն ասել, ում հետ որ պետք է այս ամուսնացնեին, այդ տղան։ Լավ, դուք ինչպես եք ծանոթացել, հա։ Մի վարքյան, ով է մարդը եղել, այսինքն իրենց տեխնացուն ով է եղել։ Էական չի անունը։ Էական է փաստը, ինչի են իրեն ընտրել ու հիմքում էլ Գարեգինին մերժելու եղել է հենց այդ նույն մարդու խոսքերը։ Ես այդ մեկը չեմ իմանում, իրանք էին որոշել, որ ես պետք է այդ տղուն ուզեիմ, ոչ թե Գարեգինին։ Իրանք ասել էին, որ Գարեգինը լավ մարդ չի, իրա հետ պետք է չամուսնանաս։ Դուք դատվածություն ունեցել եք Գարեգին մինչև դա։ Այո։ Իրականում ինչ որ մեկին կյանքի ձրկել եք։ Չէ, դες չէ, բայց բաժին ընկել են, բայց այդ վիճակով չէ էլ։ Տեսեք, ոստիկանության բաժին ընկնելն ու դատվածությունը իրարից մի քիչ տարբերվում են։ Չէ, դատվածություն չունեմ, որ ասեմ, դատվածում չէ։ Ոչ։ Իսկ ամուսնություն ունեք մինչև Անժելան։ Այո։ Ինչը չի հաջողել, ուր է այդ գինը։ Իրար չեք հասկացել, ուղարկել եմ իրաստու։ Երեխա կա, առաջին ամուսնություն։ Իրար չեք հասկացել ինչ իմաստով։ Ինքը նորմալ աղջիկ չէր, դրա համար բաժանվել եմ։ Որն է նորմալն ու աննորմալը ձեր պատկերացմամբ, Գարեգին։ Դե։ Ի նկատի ունեք վարկը, բարոյական վարկը, հա, դա։ Այո։ Ձեզ դավաճանել է։ Այո։ Ինչքան եք ապրել։ 5 ամիս։ Անժելա, տեղյակ եղել եք այդ առաջին ամուսնության մասին։ Հա, ես տեղյակ եղել եմ։ Իսկ ինչ վերաբերում էր այդ, որ դուք եք առաջարկ արել, որ գա ձեզ փախցնի ու ստացել եք պատասխան, չունի հնարավորություն նստի տաքսի գնա։ Եղել է դա։ Հա։ Ես եմ ասել տաքսին ուղարկի, որ ես գնամ։ Ինքը ուղարկել այդ տաքսին, ես գնացել եմ։ Ուր եք գնացել։ Գնացել եմ Գորիս քաղաք։ Ես իրան ասել եմ գա սուպերմարկետի մոտ։ Ինքը եկել է սուպերմարկետի մոտ ու դուս նստել եմ, ես գնացել ուրիշ տեղ։ Այսինքն իր հարսի տուն են գնացել, հետո ընդեղից են մեզ ուրիշ տեղ են տարել, որ մեզ չկանային գտնեին։ Որտեղ էիք ապրելու, գիտեք։ Լավ, փախակ ենթադրենք։ Ու որտեղ էիք այդ ընտանիքը, ձեր պատկերացրած սերը, չգիտեմ, ինչ էիք պլանավորում իրար հետ, որտեղ էիք անելու այդ ամեն ինչը։ Իրանց տանն էինք որոշել, որ այդքան անենք։ Իրանց տանը որտեղ։ Հարթաշեն գյուղում։ Ահա, բայց ինչի՞ չմնացիք այնտեղ։ Դե վիճվեցին իրանք, իրանց ընտանիքով,
Իրանք չէին ուզում, որ Գարեգին իմ հետ ամուսնանար, բայց Գարեգինը դեմ ա գնացել դրան ու ինձ ա ուզել։ Ինչու Գարեգինի ընտանիքն էլ դեմ գնաց այս ընտանիքի ստեղծմանը, և ինչու երկու կողմերն էլ դեմ էին զույգի որոշմանը, մենք դեռ կլսենք։ Այս պատմությունը դեռ երկար ու շատ հետաքրքիր մանրամասներ ունի։ Հեռու մի գնացեք։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Աղջիկը 15 տարեկան, ապագա փեսացուն 30 տարեկան ու նրանք որոշում կայացրեցին համատեղ լինելու։ Որոշմանը դեմ էին երկու կողմի ընտանիքներն էլ, այս մասին մենք խոսում ենք այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում, վերադառնում ենք։ Ձեր ընտանիքը ինչի էր դեմ։ Չգիտեմ, չէին ուզում ինքի մետ, ես իրա ուզեի, իմաս չհասկացա, միջով իմա չեմ կարում հասկանամ։ Որով հետև անչափա հասեր, դրա համար էլ ես էլ ոտև շատ խնդիրներ էր դեմ գնացի, դրա համար իրացի չապրեցի։ Այս միգուցե դրա համար էլ նաև դատապարտվեցիք, տեսեք ծնողը բնականաբար, տեսեք դուք մինչև հիմա պատճառը չեք հասկացել, բայց ինչպես Տիկին Մեհրաբյանը նշեց, այո, ենթադրվում է, որ անչափահաս աղջիկ է եղել, ընդ որում տեսանելի ձևով, դրա միգուցե դրա համար իրենք դեմ են եղել, թե չէ, եթե մի պահ վերանանք այդ կանոններից, որ երեխա չի եւ այլն, կարծում եմ պետք է ծնողներ ուրախ լինեին, որ շատ երիտասարդ աղջկա հետ։ Չգիտես ինչու, ինձ հուշում ա մի բան իմ ներքին ձայնը, որ դա չի պատճառը, ավելի խորքային պատճառ կա, որ չեն ցանկացել ձեր ծնողները այս աղջկան։ Գուցե ավելի անկեղծ ասեք ինչու։ Ոչ, ոչ բան չկա։ Ձեր ընտանիքները աղջկա, ձեր ծնողները աղջկա ծնողների հետ որևէ շփում ունեցել են, թե չէ, մինչև դա կամ ծանոթության ընթացքում։ Ոչ։ Լավ, եկեք ես փորձեմ իրավիճակը ինչ որ կերպ ավելի հասկանալի դարձել։ Անժելա, ես հարցրեցի, դուք միակ երեխան եք ընտանիքում, դուք ասացիք ոչ։ Հիշատակեցիք միայն ձեզանից փոքրի մասին։ Չխոսեցիք այն մասին, որ ունեք նաև մեծ քույր։ Մեծ քույրս ամուսնացած է։ Ինչ է, ինչ էական է։ Չխոսեցիք նրանց մասին։ Օրինակ Երանուհու։ Երանուհի Օհանյանն է մեզ փորձել բացատրել, ինչ է կատարվում այս պատմության խորքում։ 15 տարեկանում ինքը ամուսնացել է, էլի, փախել է։ Շատ էին ասել, ես գնում եմ հաց առնեմ, գա մտել, թողել է գնացել։ Ինչ իմանալով, ինձ հակառել եմ այսին, թացել է։ Մտածել իմ մեկ է, հետո ոստիկանություն պենեն արել, որ զանգել են, ասել ես փախել եմ քաց։ Դիմում բան տված են եղել, հետո պեն արել, դել արտել, քացել են դիմումով եկալ է։ Դեթե մի կա կռվար արա, ինչ իմանում, իրան խառը գործեր ունելի դատարանում։ Իրանք ինձ հետ չեն խոսում, ես զանգում չեմ իրաց, իր ամուսինը արգել է լա, կնգանում են ծախըփըմ, ծաղին է խպել է, դեկ որ չի խպել, իրան տրել արջիտով, համի հետ խպել է, իրան պենը դիմում եմ գրել, մելի տար է պենը, բայր մելից է երեկ է, են էլ իմ քվոր խաթար դիմումը հետ չմարելի,
Մի քուզի քուր ու նրան թաթքի մեր հերախոսին նայեմ կյալի, եթե ֆազերը գցել, ասեմ քեզ ի՞նչ կապ ունի, իմ հերախոսնա կուզի կմտնի տիովս, օրինակ ասես մի մտի այդ հերախոսը կամ ստիմի արա։ Գարեգին, ինչու եք ձերք բարձացրել Երանուհու վրա։ Ավել զրույցնի արա դա համար։ Որն էր ավել զրույցը ձեր պատկերացրածից։ Նկարել ուղարկի անգերոջս, ասեմ քես իմ կնգան նկարը ուղարկի անգերոջս, ասմա ես չեմ ուղարկի, կնի կտա ուղարկի դրա համար խփել։ Ինչ նկարի մասին է խոսքը։ Երանոհանյանը նկարել ուղարկի անգերոջս, անգերոջս հետ կապեր պամիկը, այդ նկարը ուղարկել էր ում նկարն էր։ Կնոջս նկարնել էր իր նկարի հետ, ասեմ քես ուղարկել, ասմա ես չեմ ուղարկի, Անժելան ուղարկել։ Խապելու համար էս հետ խել։ Այսինքն Երանուհին իր ամուսնացած կարգավիճակում շփվում էր նաև ձեր ընկերոջ հետ։ Այո։ Հետաքրքիր է։ Նկարը ուղարկել էր ընկերոջս, Անժելայի նկարնել էր իր այդ նկարված, ասեմ քես ուղարկել, ասմա ես չեմ ուղարկել, կնի կտա ուղարկել։ Իսկ ինչ գործ ունի եւ ինչպես են նրանք իրար հետ կապ հաստատել ձեր ընկերը եւ Անժելայի քույրը Երանուհին։ Ընկերս Ղարաբաղ տարածքում Մարտունի գյուղում ոչխարային պամ իրակ նեղից ծանոթացել են։ Որպես ինչ, իրար սիրեկաններ են։ Դե արդեն չեմ կարա այդ ասեմ, որպես ինչ չեմ կարա իմանալ։ Անժելա, ձեր քույրը դավաճանում է իր ամուսնուն։ Հա։ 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 Իքը դե աստիճանների գնացել է։ Ահա։ Ամուսինը գիտի, որ իր կինը պոզեր է դնում գլխին։ Չէ, չի հավատում իր ամուսինը։ Իրան ասում եմ, բայց ինքը չի հավատում։ Լավ, իսկ ձեզ այդ տեղեկությունը որտեղից։ Ես սաղել իրան ապացուցել եմ, որ ինքը մեկ հիմիկ պահովել ընկերոջս հետ կապ ունի, բայց էլ իրան մարդը չի հավատում, իրան խմիչքինա տալիս չի հավատում։ Բայց տեսեք, ձեր ագրեսիվ պահվածքի մասին էր խոսում, դուք էլ ինձանից խնդրեցիք խոսք։ Ճիշտ է, ասած հարգելի դահլիճ, ես ամսի 21-ից մեր տանն են բնակվում, ես այս տղայի մոտ ոչ մի ագրեսիվ բան չեմ նկատել, իր հարազատների հետ անձամբ ես եմ շատ սիրալից խոսել, բոլորը դերթված, որ ինքը պետք է գնա նստի, բայց իմաստը չեմ հասկանում, կարելի անդամենը ասենք, քուրը, հարազատ քուրը Գարեգինի, որ վիզ դրած իր եղբայրը գնա դատվի, չմտածելով փոքրիկ։ Ես ձեզ ընդհատեմ, էլի, որ ասում եք ինքը գնա նստի։ Ահա։ Որ դեպքով նստի, այն որ փախցրել էր անցյալով, թե ընդհանուր իր գործի համար, որ ընդհանուր որ գործի, որ ինքը պետք է նստի 5 տարի 15 օր, դատի։ Տեսեք, կա 3 դատական գործ։ Երկու անգամ աղջիկա փախցրել, առաջին իր կնոջը, երկրորդ անգամ ընկերոջ կնոջը, երրորդ անգամ իր մամայի մահվան, չգիտեմ ինչ առիթ ա եղել, ես դատալեքսից եմ ծանոթացել իր դատական վճռին ու դիմել եմ իրանց։ Մենք էլ ենք ծանոթացել, իդեպ եկեք բոլորին էլ ծանոթացնենք այդ գործի հետ կապ։ Դատալեքս տեղեկատվական համակարգում տեղադրված նյութերի համաձայն այսպիսին է իրավիճակը։ Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրի բնակիչ Համլետ Պետրոսյանը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Գորիսի բաժնում հաղորդում է տվել, որ 2022 թվականի օգոստոսի 5-ին ժամը 14:30-ի սահմաններում Գորիս համայնքի Հարթաշեն բնակավայրի 7-րդ փողոցի 23-րդ տանը հանգուցյալ զոքանջի ծննդյան հերթական տարելիցի ապակցությամբ կազմակերպված ճաշկերույթի ժամանակ իր և աներոջ որդու Գարեգին Մնացականյանի միջև առանձնական հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ վերջինս պատարագաղով հարվածել է իր պարանոցի աջ հատվածին և պատճառել մարմնական վնասվածք, ինչպես նաև գլխով հարվածել է վերջինիս կրծքավանդակի շրջանին և պատճառել ֆիզիկական ցավ։ Ներկայացվել է բողոք։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 75-րդ և 79-րդ հոդվածների կիրառմամբ դատավճիռների համակցությամբ սույն քրեական վարույթով նշանակված 15 օր ժամկետով կարճաժամկետ ազատազրկմանը լրիվ գումարել դատարանի 2022 թվականի մարտի 29-ի դատավճիռով նշանակված և Գարեգին Մնացականյանի կողմից չկրած 5 տարի ժամկետով ազատազրկումը և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 5 տարի 15 օր ժամկետով։ Դուք ագրեսիվ չեք։ Ոչ։ Իսկ ինչի մասին է դատական գործը վկայում։ Մերոնց հետ ես զրույց եմ ելել, հորս հետ։ Քուրս խառնվեց, ասեմ քու գործը չի, թե՞ս ես էլ նստած էր խոլի վրա, հելապ դոշերս հավաքեց, ես էտեղից իրա խփի։ Իսկ պատառաքաղը ինչպես հայտնվեց։ Դա իրա ցարգածնա, դա տես բան չէ։
Լավ, հիմա մենք Գարեգին, ճիշտ եմ հասկանում, մենք ունենք Պարոն Դացյան, սարքածը ո՞րն է, Գարեգին ջան։ Կա դատաբժշկի եզրակացություն, եթե պատառաքաղ ինչ-որ մեկի կոկորդը չմտնի, դա չեն կարող սարքել։ Դա մի բան չի, որ ասովի է։ Ուրիշ բան, ասենք հայհոյել է, դուք ասեք այդ սարքածա, բայց եթե կոնկրետ կա պատառաքաղի անցքը, ուրեմն այդ պատառաքաղը այնտեղ մտել է։ Քոլիկ ջան, կարող է ինքը գործնելուց մի բան կպելա, ծակելա կամ ինչ-որ քերվելա, բայց ինչ վերաբերմա որ այդ պատառաքաղը խփել։ Խմած եք եղել այդ օրը, խմած եք եղել։ Ես ընդհանրապես չեմ խմ։ Լավ, Գարեգին, ես ուզում եմ հասկանամ, ես ճիշտ եմ հասկանում, չէ՞, որ արդեն կա դատավճիռ, որը մտել է օրինական ուժի մեջ։ Այո։ Ձեր նկատմամբ նշանակել են ազատազրկման ձևով պատիժ 5 տարի։ Ճիշտ է, ընդք մի քիչ ավել։ Բայց դուք հիմա ազատազրկման մեջ չեք։ Ես զարմանում եմ, որ դատը եղել է, միակամից խեմ, բայց թե ասա մի ամս քեսից պիտի բռնեն տանեն, բայց 6 ամիս անցել է, ոչ մի բան չէ։ Լավ, այսինքն ես որքան որ հասկանում եմ։ Հիմա ինձ բողոքում եք, որ ձեզ չեն կալանավորել արդեն։ Չէ, ես ընդհանրապես եմ ասում։ Իսկ այդ դատավճիռը, որ կայացվել է, ենթադրում եմ, որ կամ ուժի մեջ չի մտել, կամ այդ կատարսին խափանման միջոց է եղել, որը կապ չի ունեցել ըստ էության կալանավորման հետ, ի կատար ասման պրոցեսում է, դրա համար քաղաքացին դեռևս ազատության մեջ է, թեև օրենքով։ Անժելա, դուք ներկա եք եղել այդ խնջույքին։ Այո, ներկա եմ եղել։ Ինչ է տեղի ունեցել այնտեղ։ Գարեգինը հարվածել է գլխով, ոչ թե պատառաքաղով։ Գլխով ուր է հարվածել։ Դոշին է հարվածել։ Կրծքավանդակի։ Կրծքավանդակ։ Ահա։ Բայց ոչ թե պատառաքաղով։ Ո՞վ է սկսել, լավ, վեճը։ Գարեգին իրա Գարեգինին մի նայեք, ինքը ձեզ չի պատմելու, ես ձեզ եմ հարցնում։ Գարեգին իրա հայրիկի հետ զրուցում է, ինքը մեջ մտավ։ Գարեգին ասաց՝ դու սուս մնա, էլի ես իմ հայրիկիս հետ եմ խոսում։ Ընդդեմ ինքն ասաց՝ դե մտ հղի կնեկա, կայնես, տես որ հղի կնեկա, իրա քույրիկն ա եղել։ Ընդդեմ հետո ես դուրս եկամ, մեկը գնաց իմ դուրս, եկամ տեսամ իրար կռվում են, իրար ծեծում են։ Այդո Գարեգին է գլխով հարվածեց, ոչ թե պատառաքաղով։ Այդ մեկը սուտ է եղել, այդպես բան չի եղել։ Իմ աչքերով հաստորեն ձեզ ընդունել են, հա, այդ տանը։ Տեսեք, եթե կոնֆլիկտային իրավիճակ էր, ոչ ձեր ընտանիքի անդամներն էին համաձայնում, որ երբ ձեր կողակիցը լինի Գարեգինը, ոչ էլ Գարեգինի ընտանիքի անդամներն էին ձեր տեխնացության հետ համերաշխ ապրում, բայց դուք ծննդյան տարեդարձի եք գնում։ Հա, ոնց եղավ բա ձեր ներկայությունը այնտեղ։ Իմ մայրիկի մահվան օրն ա եղել, մենք ուրիշտեղ անասուն էինք պահում, գրացել էին գերեզմանին, ընդդեմ ասեցին եկեք դե գնանք տուն, էլի, գնանք սեղանին նստենք, մեկը գնացինք, սեղան նստեցինք։ Ձեզ ինչպես էին վերաբերվում այնտեղ, անկոչ հյուր, անցանկալի հյուր։ Չէ, այդտեղ նորմալ։ Անսպասելի հյուր գուցե։ Խնդրեմ։ Ես խոսել եմ իրա Գարեգինի երկու մորքուրների հետ, խոսել եմ իրա քույրիկի հետ, անհատական, երկու մորքուրներն են գովաբանում Գարեգինին, աշխատած է։ Դա այն քույրն է, ով ուզում է, որ նստի իր հայրը։ Այո, իրա հարազատ քույրը։ Մորքուրներն ինձ ասել են, ինչ շատ ընդունում են, որպես ասենք իրանց հարց, ծանոթ են, իմ տուն հյուր են եկել, իրանք իմ բնավորության գծերին տեղյակ են։ Ես անձամբ եմ խոսել Գարեգինին, որպեսի ճանաչեմ Գարեգինը ով է, որ իմ տանը հյուր եմ ընդունել ու այս պահին տիրություն եմ անում կոպիտ ասած։ Իր ամորքուրներն ինձ ասել են, որ շատ աշխատասեր են եւ Անժելան եւ Գարեգինը, տարբեր տեղեր անասնապահությունով զբաղված, ոչ մի խնդիր չունեցող, նյութապես էլ ինչքան աշխատել են, սպայն իրանք ոչինչ չունին, բաժանել են աղբոր վրա, աղբորն են տվել, աղբոր երեխաների համար են արել, բոլոր հարազատների համար են արել, խելք կունենային իրանց համար կանեին, իրանք պատրաստ են։ Լավ, եթե այդպես է, ըստ ձեզ ինչի է այսօր Գարեգինը սպիտակ ագրավ է այդ տան, ես բոլորը նրա դեմ եմ։ Այսօր որպես իր հայրական տանից երևի իրան ոչինչ չհատկացնեն, ընդամենը դա ես հասկացա, ուղղակի ես դալիճից խնդրում եմ որպես մարդ, որ ես կյանքում ինձ համար չէի դիմի, ես ինքս եմ իմ հարցերը կարողանում հաշման տան լինելով, իմ հարցերը լուծեմ, թե իրավագիտորեն մասնագիտության պուշկույր եմ, մի քանի մասնագիտություն եմ սովորել, չհաշված դիզայներ կարելը, որ ես պահին կարող ձև եմ անում, կխնդրեի դահլիճից, որ ինքն ունի փոքրիկ անչափահաստ 7 օրական երեխա, ինքը քառորյա պատերազմի մասնակից է եղել, ասենք այս պահին էլ պատրաստ է, որ ինքը գնա սահմանին գրիվ տա Թուրքիի հետ, սահմանամերձ գյուղում ապրում եմ, ինձ մարնախնդրել է գնա Ադրբեջանի
քաղաքացու խփե, քանս թե գնա ճաղավանդակներում ինքը նստի։ Ին էպիլեպսիքի վանդ, որը որ նոր եմ բացահայտել, տեղյակ չեմ եկել, ամեն մի կես ժամը մի անգամ վատանում ա, ես իրան օգնություն եմ ցույց տալիս։ Հարաբերությունները Գարեգին ուզում եմ հասկանալ։ Անդադ խոսվեց քրոջ, քրոջ ամուսնու, բայց ագրեսիվ աներեղություն։ Բայց միայն քույրն է արդյոք ագրեսիվ։ Ես եղբայրն եմ, ես էլ քույր եմ, ունիմ երկու եղբայր, ես չեմ պատկերացնում, որ նման քույր ու չէի էլ պատկերացնի, որ կա նման վատ մամաներ էլ, որ իմ կյանքի փորձից ես հասկացա, որ որ պատկերացում չեմ կազմել, բայց իրականում եկեք հերթականությամբ հասկանանք, խնդրում դահլիճից, որ իրականում կա եւ վատ քույր, եւ կա կարող է լինել, ոչ թե կարող է հաստատում կա վատ մայրեր։ Ես ձեր սրտացավությունը տեսնում եմ, բայց միևնույն ժամանակ մեզ համար շատ կարեւոր է լսել բոլոր կողմերին եւ դրանից հետո միայն եզրակացություն անել։ Գարեգինի եղբայրը Գրիշա մնացական Կանյանն է մեզ հետ զրույց ունեցել, լսենք նրան էլ։ Ես իր հետ կապ չունեմ, եկեմ իջե գիտեմ ինքը որտեղ ամանում։ Պաճառ չկար ինքը ինձ չոր ձեր չգծեց օգնի։ Գործս էլ ինձ գործա, որ ես չեմ կարա ինձ գործս թողամ կամ տան գործով ունեմ։ Անասուն եղել, ասեմ դու անասուն դերություն ունես, այդ բանի ծառայա։ Ասեմ ես ծառայություն ասեմ, ասելա հա, ես գնացել եմ, բայց հետեւում մարջել է, ես փողը տվել եմ, ինձ գործերս արել են, ես էլ քի պիտի փողը տամ, ուր գործ անի, ինքն նստի ծայրակերա, ծայրակերեն բան։ Դրատեղ ենն բան որը բան բրծածո, տանից էլի գնա, որտե ուզես, ես ոչ եմ աշխատում, ընտանը բան, դու գնա աշխատի, գլուխդ բաղի, ու պիտի աշխատի որ քեզ բաղի։ Բանագից էլի, որ եկել էլի, մաման էլի, ապա որ մամանը մահացավ, ասեմ ու քեզ օգնել, էլի գնա խոմար առանձինակ։ Մենք կարծես ժամանակագրական խնդիր ունենք, որովհետև երբ եղբայրը ձեզ նկարագրում էր, կարծես դրանից հետո, երբ արդեն դուք ունեք կին, զբաղվում եք անասնապահությամբ, ձեզ համար շատ լավ խոսքեր է ասում այն կինը, ով ձեզ տեսնում է վերջին ամիսներին, նաև մորաքույրները, այսինքն եղբայրը, ով ձեզ ուզել է ճիշտ ճանապարհին կանգնեցնել, հետո հետևողական չի եղել, ինչ եղավ ձեր կյանքում, միգուցե անաշխատունակ, գիտեք, պարտավոր չէ, բայց անցյալ ժամանակում եղած կերպարը բերել ներկա եւ ասել, ստացվում է, որ մենք մարդու փոփոխությունը չենք հավատալու։ Ստացվում է, որ այս կինը, ով իր տանը հյուրընկալել է եւ արդեն հանցավոր արար կատարած մարդու մասին ասում է, բայց ախր իմ տանը ագրեսիվ չի եւ այլն, ես ուզում եմ ձեզ հավատալ եւ դա նաեւ մարդու հոգեբանությունն է, որ եթե ինչ-որ մեկին 100 անգամ ասես դու ագրեսիվ ես եւ վատն ես, դու նրան կփչացնես, բայց եթե անգամ վատ բնությամբ մարդուն դու սկսում ես հավատալ եւ ուղություն տալ, ապա նա կկանգնի ճիշտ ճանապարհին։ Լավ, բայց միևնույն ժամանակ բոլորիս համար է, չէ՞, բացարձ մնում այն, որ ինչու են ընտանիքի երկու կողմի անդամներն էլ լարված բոլորի հետ։ Գարեգին, եղբոր հետ լարված հարաբերությունները ինչի պատճառով են։ Փեսու պատճառով։ Էլի փեսայի։ Փեսու որ խփել են դրա համար նետես խռովելա չի խոսում միջով իմ։ Զարմանալի է, որովհետեւ փեսայի հանգամանքը առաջ չբերեց ձեր քույրը, երբ որ մենք խոսում էինք։ Տիկին, Գանե Մնացականյանն է հիմա էլ եթերում։ Ուրիշ խնդիրներ ա, ինքը որ ամուսնացել ա, ու այդ իրան, այդ կնիկը 15 տարեկան ա եղել, որ ամուսնացել ա, իրա այդ հաներն ա, էլի դատի ա տվել, որ իրան աղջիկը փախցրել ա, որ ամուսնացել է, մի քիչ կռվել բան արել է դրա համար, ամուսնուս հետ ա մի քիչ ճուճաբանել ա, բան դե արդեն իրան հետ խոսում բան են անում, իմ ամուսնուս հետ խնդիր չունենք արդեն, իրան գիրար հետ բարիշել են, քինյակյալ ունի, էլի մեզ հետ կապ ունի, իրան երեխա ա ծնվել նոր, իրա բարեկամ ա մնզանգել մեզ, ասել ա որ իրան երեխա ա ծնվել, հա բա ինչ եմ արել, ասել որ զանգի կշնորհավորեն, չեն զանգում, համարը չգիտի։ Նույնիսկ չեք էլ ստացել շնորհավորություն։ Համարուսին ես միշտ էլ այդ կապի եմ ելել, ինքս ստացում, որ ինքը իմ հետ կապ չի ելել ու չի իմացել, որ իմ երեխես ծնվել է, միջով երեխան ծնվել է, բժիշկներ որ ուղարկել են ապտեկա, ես նա քերես գնացել է, ճամփին զանգել է, քրոջս ասել է, որ երեխան ծնվում է։ Դուք եք ասել։ Այո։ Որովհետև ասած, որ դուք եք ասել, կարծես։ Ես էլ եմ ասել։ Դուք էլ եք ասել։ Ոնց է ստացվում, եթե քույրը ներկայացնում է պարոն Դավթյան, որ բողոք չկա մեր կողքից, կողմից մենք հաշտվում ենք։ Քանի կիլո է, ասեցի 2 կիլո 700 գրամ է։ Տեսեք, անկախ նրանից բողոք կա թե չկա, եթե իրավապահ մարմինները բացահայտում են կամ իրենց տեսադաշտում են հայտնում, այնպեսի առարկ, որը մասնավոր գանգատից կախված չի, կան առարկներ, որոնք
բողոքի հիման վրա են լինում, սա հանրային ըստ էության իրավիճակ է, դրա համար էլ անկախ նրանից բողոքը հետ կվերցնեն չեն վերցնի, բնականաբար գործ է հարուցվելու և քննությունը իրականացվելու, ես անգամ որքան հասկացա դատավիճը երբ որ կայացվել է հիմքի ընդունվել նախկինում ձեր մյուս կատարած արարքը, որը ենթադրում եմ, որ վերաբերում է այդ փախցնելու հանգամանքին, ճիշտ եմ, չէ՞ հասկացել, դրա համար են ձեր նկատմամբ, ձեր հետ եմ Գարեգին, դրա համար են ձեր նկատմամբ նշանակել 5 տարի ազատազրկում, հաշվի են առել, այսինքն գումարել են նախկինում, այն որ պայմանական տվել էին ձեզ, չէ՞, 2 տարի, ըստ էությամբ խախտել եք այդ պայմանը, կատարել եք նոր հանցանք, պայմանականի տակ եմել է, փեսում ծեծել են, դրա համար էլ բայց այնտեղ 8 տարի էր, 2 տարի պայմանական չէր դարձած, Անգելային եղել առաջին, որ նայել է պատերազմականին, որ եղել եմ 8 տարի են տվել, կրճատել է սարկել 2 տարի ես անընդհատ ստորագրելուց եմ նա այդտեղ ներման հետ կապած 8-ը չեմ հասկանում ինչպես դարձավ 2, հետո չեմ հասկանում ինչպես դարձավ 5 ու 15, տեսեք, հնարավոր է, որ ըստ էության համապատասխան ներման հետ կապած հարց է առաջացել, անկեղծ ասած գործինյութերին ծանոթ չեմ կարող եզրակացնել, բայց այսպիսի հնարավորություններ կան, համաներում անգամ ներում, թեև համաներում չեմ հիշում վերջին անգամ մոտ մի քանի տարի առաջ է եղել։ Ռիսկի ձիվը նույնիսկ կանխատեսելի էր, որովհետև տեսեք, մարդը, ով արդեն օրենք էր խախտել, հասարակական կարգ էր խախտել, գնում էր ստորագրում էր դուրս էր գալիս։ Ինձ մոտ մշտական հարց է, երբ որ ստորագրում է դուրս է գալիս, մարդուն այս համակեցության նորմերի համար աշխատանք տարվում է, որ ինքը խնջույքի ժամանակ այնպես չբարկանար, որ ինչ-որ մեկի կրծքավանդակին հարված էր կամ պատառաքաղ ինչ-որ մեկի մարմնում հայտնվեր, այսինքն նրա հոգեբանական վիճակը այդ աշխատանք, իսկ ո՞նց պետք է տաներ Տիկին Մեհրաբյան, դե ինձ կասի պարոն Դավթյանը, ես ունեմ կարծիքով պետք է տաներ, բայց ոնց որ չի տարվել, եթե անձին պայմանականորեն պատիժը չեն կիրառում, նշանակում է նրա նկատամ կա համապատասխան հսկողություն, մենք անգամ կինոներում ենք շատ տեսել այդ ամերիկյան հսկողություն է, բայց միայն ստորագրությունն է, միայն ստորագրությունը չի, ոչ, պետք է մշտական այցելություններ կատարվի քաղաքացին, պետք է պարբերաբար ընդունվի, դա եղել է Գարեգին, ոչ, ես ամենամի 15 օրը մեկ գնացեմ ստորագրության։ Ընդհանրապես ստորագրել եք, որևէ սոցիալական աշխատող, հոգեբան, որևէ աշխատող, իրականում դա մեր հասարակական բժշկական լավ հետազոտություններ մարդկանց կյանքի վարում, իրականում կարծես ֆորմալ բնույթ է կրում, որովհետև ֆորմալ մասն են ապահովել, որ ավելի ֆորմալ ինձ թվում է չի կարող լինել, բայց իրականում դա իր ինքը ունի բովանդակություն, այսինքն օրենքով ինքը բովանդակություն ունի, դա միայն ստորագրությունը չի, դա նրա այդ 15 օրը մեկ որ նա այցելել է, ստուգվում է նրա կեցությունը, թե ինչ միջավայրում է ապրում, ովքեր են, ինչ խնդիրներ կա, ինչ չկա։ Նորից եմ հարցը տալիս, եղել է դա։ Ոչ, ես մենակ գնացել եմ ստորագրել, հետ է դեր բնակության հասցե, զանգ եկավ, այց եղավ, ձեզ հարցեր ուղեցին, այ ինչով եք զբաղվում, աշխատանք կատարում եք, այ այդ ընթացքում 15 տարեկան աղջիկ է հայտնվում նրա տանը, տեսեք, բովանդակությունը սա էլ է բովանդակություն, երբ որ 15 օրը մեկ անձը գնում է ստորագրում է, այսինքն ներկա է ստանում, այսպես ասած, դա նշանակում է նա չի փախչում, երկրում է, դա նշանակում է դա ամենը ֆիզիկական ներկայության մասն է, այո, նաև ֆիզիկական ներկայությունը, հետագա անելիքների, նրա հոգեվիճակի, հերթական հանցագործության ենթադրյալ մասին, որևէ կիսում եմ, բայց անձը երբ որ արդեն 15 օրը մեկ ներկայանում է, նշանակում է նա պատասխանատվություն ունի, բայց պարոն Դավթյան, փաստը է, Տիկին Մերաբյան շատ ճիշտ բան ասեց, Տիկին Մերաբյան շատ ճիշտ ասեցիք, այդ ընթացքում ձեր ասած, որ հետևում են իբրև թե ստուգում են, հայտնվում է 15 տարեկան անչափահաս աղջիկ երեխան նրա գրկում, սա արդեն պրիձելն է, այն վերջնա, դուք էլ ունեք աղջիկ երեխա եւ փորձագետների այս թևը բոլորս ունենք աղջիկ երեխա, մենակ մի պահ պատկերացնենք 15 տարեկան երեխան, ով ներողություն Գարեգին ջան, ամենայն հարգանքով ձեր անձին, բայց ձեր անցած ճանապարհը, ով նախընտրում է հանցավոր կյանքով ապրող տղային զանգել ու ասել, ես գալիս եմ քո մոտ, ասենք պատկերացեք տան իրավիճակը, որտեղից նա, այսինքն անգամ չգիտեմ, ձեր հայրն է ավելի հանցավոր որպես ծնող, ծնողավարության բացասական հետևանքներով, թե Գարեգինը, ով տաքսի ուղարկի։ Ես ուզում եմ անպայման մեր ուշադրության կենտրոնում պահենք նաև այն հանգամանքը, որ Տիկին Նելին բարձրաձայնեց, որ աղջիկն ունի նաև որոշակի առողջական խնդիրներ, ու ոչ միայն աղջիկը, նաև նորածին երեխան, ինչ խնդիրների մասին է խոսքը, մենք դեռ կլսենք դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։
Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel Անսպասելի հյուրերը եկան ու մնացին իրենց խնդիրների հետ մեկտեղ։ Այսօր հենց այդ խնդիրների պայքարելու համար երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում մենք բոլորս հավաքվել ենք։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք։ Ձեր մոտ բացի էպիլեպսիայից ի՞նչ խնդիր կա, Անժելա։ Ոչ մի խնդիր։ Իսկ երեխայի մոտ։ Այրան գրխի վրա է օրինակ օտակվել։ Ինչ է նշանակում գրխի վրա։ Օտակվածային կա էլի գրխի վրա։ Ահա, երեխան 17 օրեկան է, այդպես է ծնվել։ Այո։ Այո։ Թույլ կտակա։ Խնդրեմ, Գարեգինի մոտ էլ կարծես խնդիրներ կա։ Այո, կա, ես եմ բացահայտել, իրանք ինձ հետ չեն անկեղծացել, ես մասնագիտությամբ ուշքույր լինելով, որ իմ տանն են բնակվում, հետևողական եմ ելել ու ես զգացել եմ, իրանց հարց եմ տվել։ Անժելային էլ չեն ասել, ես եմ զգացել, որ ինքը էպիլեպսի հիվանդ է։ Ամաչելա ներկայացնի, ես իրա հետ Ամաչելը ո՞ն է դրա։ Կա, թութքի խնդիր ունի, ստամոքսի պրոբլեմ ունի, իսկ փոքրիկը ծնվել է գլխի հատվածում արյան զեղումով, արյան գունդ ունի, և ներքին օրգանների չիշիկի հետ կապված խնդիր ունի, որը որ դեղորայքային կօգտագործում։ Տիկին Նելի, ինչի մենք պիտի լսենք միայն ձեր խոսքը, ինչու չկա որևէ փաստաթուղթ այս ամենի մասին։ Փաստաթուղթ իրանք ունին, այս պահին մեր պոշտայում ա գտնվում, ամսի 21-ից Էսկոմ իրա մամային, պապային դիմել են, որ փաստաթղթերն ուղարկեն, այնքան ագրեսիվ են ներողության բառի համար, որ ոչ մեկը չէին ուղարկում։ Ես երեխայի մասին եմ հարցում։ Երեխան ես չեմ գրանցել երեխային։ Երեխայի ծննդաբերությունը որտեղ է եղել։ Նոյեմբերյանի տարածքում հայրիկի անձնակի։ Ծննդատանն է եղել, թե տնային պայմաններում։ Չէ, ծննդատանն է։ Ծննդատանից ինչպես են դուրս գրել երեխային խնդիրը։ Մենք նորմալ ձևով միայնակ մայրի կարգավիճակով ծննդական ենք անել։ Միայնակ մայրը ինչ կապ ունի երեխայի առողջության հետ։ Բժիշկը տեղյակ, բժիշկն է եկել մեր տանը ի հայտ բերել մանկաբույժը։ Եզրակացություն կա։ Դեր գրած չի, ես պետք է Անժելային էլ տանեի հիվանդանոց, որ իր էպիլեպսիկն էլ գրանցեինք։ Բժիշկը Բեշկուի Անահիտը Մերտուն այցելության է եկել, ինձ ասել է, որ հայրություն կճանաչեք ծննդականի քսերոքսով, կներկայանաք հիվանդանոց, որ մենք դրա հիման վրա արդեն երեխան։ Գիտեք, շատ հետաքրքիր բացահայտում արեց ձեր քույրը, Անժելա։ Միլենա Օհանյանը, թե որտեղից են քրոջ մոտ առողջական խնդիրները ի հայտ եկել։ Ոնտեր պապաս ուզեր ուրիշի հետ ամուսնացներ, ինքնեց քախած ենք գնաց։ Թեյա մանքը շատ վածնա։ Ասեմ իրա զոնքաթին թակիլա, քեզ թակիլա, զոնքաթին չափալախատվել, ասելատի ով ես, ինչ ես, ես ինտեղը որուսամ ես ամեյան։ Իրա կնգանա թակիլ սեղարաշ, իրա կվոր մարդունա խպել։ Դե ուրիշի հետ խոսարուց եմ եղե, իրեր պահայց զետա խպել այլ, իրան ասա, ինք ենք ան իրամ ունքունի ոնցոր, ասա են թագելով կմանկյա։ Այդ ապապաս ասիս մեղցր թող չնստի էլի, կվոր խատրելա։ Անժելան դավնա, ինքը կլոնք, ամեն ինչ անողախ, բայք ես վայն Անժելան այլ մխմուր իր այդ դեբիլ մարդը ծերը դիմանումա։ Ինքը ինքը ֆսակվելա ոչ մի կան չի եղել, լավա էրե։ Գնաց մարդի, այդո այդ նորդ վատացավ։ Առաջ վատանը մեր, հիմա էլ լավա էլ, ուշկից հետ մեր էլ, մինչև հետ էինք վերը, ոգինես էլ եմ դա։ Մի անգամ մեր կողքի վատացավ, մենք իմացել ենք թե քնադվա։ Այդ ատեսանք, որ վատացել է։ Միլենային ինչի եք ծեծել, հետո էլ Անժելային եք ծեծել։ Ես իրան չեմ ծեծել։ Լավ, ինչ եք արել, գուցե դրանք իմ պատկերացումը, Միլենայի պատկերացումը ու ձերը տարբեր են, ինչ եք արել, որ նա ծեծել։ Ես չեմ ծեծել, Երանը խփել, որ խփում է այդ բախտ Միլենան ընկելա, արանքը կպելա Միլենը։ Իսկ Անժելային։ Անժելային չեմ խփել։
Բայց կարծես թե քույրիկի խոսքում ձեզ ուղված մեղադրանքներ կային, որ Անժելայի առողջական վիճակի մեջ իհարկե իր մեկտաբանությամբ նաև ձեր պարբերաբար ծեցն է։ Այո, ուղիղ։ Այո։ Ասած, որ որևէ խնդիր Անժելան չի ունեցել եւ էպիլեպտիկ էտնոպաները առաջ են եկել ծեցից հետո, որը եղել է ամուսնու կողմից։ Անժելա ջան, կարող եք պատասխանել, բայց արդեն անկեղծ էլի, որովհետեւ դուք անընդհատ լռում եք, ես չեմ կարողանում հասկանալ, ձեր ամուսինը ձեզ ծեցել է։ Ոչ։ Ինչու է առնաշաղաղ ձեր ձախ աչքը։ Որ ազատվել եմ տենց ա եղել։ Իսկ ձեզ մոտ ի վերջո էպիլեպսիան ախտորոշված է, թե տիկին Նելի վարկածն է պարզապես։ Ոչ։ Ախտորոշված չէ։ Ես էպիլեպսիկ հիվանդ եմ։ Իսկ դեղորայքային դուք իմացել եք դրա մասին հայրական տանը։ Ոչ։ Բայց այդպես դեպքեր։ Մի վարկյան, ոչը որն է։ Ձեր քույրն ասում է, որ ձեր հայրական տանը դուք հիվանդ չեք եղել։ Դա 20 թվին է եղել։ Ահա, դուք արդեն ամուսնացած էիք։ Նույնիսկ սարսափում եմ այդ բառը ասելուց 15 տարեկանի հետ կապված։ Ոնց է բաստացվել 15 մոտ ցեղային է մեզ քորնել այդ նույնիճակին ամեն վարկյան վատանում։ Ձեր ամուսինը բռնություն ժողովուրդ ջան, մի հատ ախր սենց ոնց կարելի է վերացական խոսել էլի։ Ինչ է նշանակում էպիլեպսիա, հասկանում եք այս բառը։ Դուք հասկանում եք, որ էպիլեպսիա առանց էնցեֆալոմիոգրաֆիայի չի կարելի դնել։ 100 անգամ կարող է գիտակցության կորուստ ունենաս, բայց դա էպիլեպսիա չի։ Սենց ոնց կարելի է, ի՞նչն են քննարկում։ Ինչ է նշանակում ծեցից ստացա էպիլեպսիա։ Ժողովուրդ ջան, ինչքան էլ սրիկա լինի ամուսինը, սենց արտահայտություններ ախր ճիշտ չի, որ մենք եթերում սենց հնչեցնում ենք ու բա չէ։ Եթե դուք ուշաթափ եք լինում, դա հարցի ուրիշ կողմն է, 100 ուրիշ պատճառ կա ուշաթափվելու։ Դուք ունեք հաստատված մանկուց էպիլեպսիա։ Չունեք։ Ունեք 20 թվին հաստատված էպիլեպսիա։ Չունեք։ Տիկի Մանուկյան, հարց, ես ուզում եմ հասկանամ։ Ինչի եք լռում։ Բժշկուհին ուզում է հասկանա Անժելա։ Նելի կա հաստատված։ Իրա ծնողնին իրան հետևողական չեն էլ ինքը բողոքում է, որ իմ մայրը չի հասկացել, ես հիվանդ եմ էլ ինքը։ Տիկին Նելի, որ 15 տարեկան դրսում ըլնեն։ Ես դա մեղավոր եմ։ Ծնողը հետևողական, դուք էլ անընդհատ ծնողներին ասում եք։ Դե ես չգիտեմ, ցավը տան եք։ Ծնողը տեսել է տանը։ Պարոն Խուրշուդյան, եթե մի աղջիկ կարա նստի ավտո եւ գնան այդ տղամարդու մոտ, դա փոխարինելով իր ծնողի բռնի ամուսնացնելու հետ, ես ուղղակի չեմ հասկանում, ոնց կարա մի արդեն այդ աղջիկ, բայց ինչի՞ եք բաց թողում, որ տանը այն իրավիճակներ, որ երեխան տանից փախավ, հլը չքննարկեք, որ գնաց երեխան։ Այո, ոչ թե գնաց, փախավ դեռահասը տանից փախավ, որովհետև տանը որ ջերմություն, որ վիճակեր, ի՞նչ է Գարեգինին չտա տալիս էր ավելի։ Խնդրում եմ Գարեգին, հիշեք ինչի մասին էիք խոսում, որովհետև ես ստիպված եմ ընդհատելու ներեգություն խնդրելով ձեզանից բոլորիդ։ Մեր ժամանակը այսօրվա եթերային սահմանափակ է եւ այն ավարտվեց։ Խոստանում եմ թեմայի շարունակությունը մենք կլսենք, կտեսնենք, նոր բացահայտումներ կանենք արդեն վաղը երեկոյան։ Միացեք մեզ վաղնել։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։